Ուրեմն, մինչ այսօր մենք սովորել ենք boolean արժեքների մասին եւ մենք տեսել ենք, որ ուրեմն boolean արժեքները մենք կարող ենք օգտագործենք if կամ եւ արտահայտությունը մեջ, հա, կոդային, որը ինչ կորոշի, ինչ որ մի բլոկ աշխատում է, թե ոչ։ Եկեք մի օրինակ, հա, եկեք ստեղծենք մի հատ փոփոխական, անունը դնենք i եւ իր մեջ դնենք ասենք թե 0։ Մենք կարող ենք ասենք if, այսինքն եթե i-ը ավելի քիչ է, քան, չգիտեմ, 3, ապա այդ դեպքում եկեք alert անենք, չգիտեմ, i, ինչու՞ չէ։ Հիմա եթե սա աշխատացնենք, պատասխանը կլինի շատ պարզ, այսինքն ինքը alert կանի 0, չէ՞, քանի որ 0-ն ավելի քիչ է, քան 3-ը։ Եկեք աշխատացնենք։ Ահա, խնդրեմ, ստացանք 0։ Հիմա կոդի մեջ մենք կարող ենք բացի եթեից մենք կարող ենք դնենք քանի որ, քանի որ, քանի որը ինչպես ենք անում, գրում ենք while, while նշանակում է քանի որ։ Հիմա ինչ է նշանակում քանի որ, հենց դա, այսինքն քանի որ սա true է, այս բլոկը կաշխատի։ Հետո այս բլոկը, երբ որ աշխատում ավարտվում է, նորից գալիս ես ստուգում ենք սա, եթե սա true է, նորեն բլոկը աշխատում է։ Երբ որ բլոկը ավարտվում է աշխատել, նորից գալիս ենք ստեղ, ստուգում ենք եւ եթե true է, նորից աշխատում ենք, օքեյ։ Հիմա ես եթե սա աշխատացնեմ, ի՞նչ կլինի։ Դե եկեք տեսնենք, այտենց ինչ որ կոդ կա, որը կփոխի այս boolean-ի իրավիճակը։ Ոչ, չկա։ I-ը միշտ մնում է 0, մենք ոչ միտեղ i-ի արժեքը չենք փոխում։ Հետևաբար սա միշտ կլինի true։ Այսինքն ինչ է ստացվում, որ սա կլինի true, այս կոդը կաշխատի, հետո նորից կգաստեղ, կստուգի, կտեսնի true, էլի կաշխատի, ու տենց անվերջ։ Մենք կստանանք անվերջական loop, անվերջական ցիկլ։ Անգլերեն infinite loop, infinite, անվերջական, infinite loop։ Որը մենք չենք ուզում։ Այսինքն մեզ պետք է ինչ-որ մի բան, որպեսզի այս իրավիճակը փոխի, ինչ-որ մի կոդ, որպեսզի այս իրավիճակը փոխի, որ ինչ-որ մի քանակից հետո ցիկլի ինքը ավարտի իր գործողությունը։ Ինչպես դա կարելի անել։ Դա ամենահեշտ վարիանտը հետևյալն է։ Եկեք ամեն ուրեմն ցիկլից հետո այս i-ը ավելացնենք 1-ով։ Այդ ժամանակ ինչ կստացվի։ Եթե մենք ասենք i-ին, եկեք վերագրենք i + 1։ Այսինքն ինչ կստացվի, որ մենք սկսում ենք 0-ով, չէ՞։ Գալիս ենք ստեղ, 0-ն ավելի քիչ է, քան 3։ Այո, alert ենք անում 0, հետո ասում ենք 0 գումարած 1, i-ը հիմա կլինի 1։ Հետո էլի գալիս ենք ստեղ։ 1 ավելի քիչ է, քան 3-ը։ Այո, ավելի քիչ է։ Էլի մտանք ստեղ։ Alert արեցինք 1, հետո ստեղ արեցինք 1, գումարած 1 եղավ 2։ Հիմա i-ը 2-ս է։ Եկանք ստեղ։ 2-ը ավելի քիչ է, քան 3-ը։ Այո, alert ենք անում 2-ը, անում ենք 2 գումարած 1, ստանում ենք 3, գալիս ենք ստեղ, 3-ը ավելի քիչ է, քան 3-ը։ Ոչ։ Դուրս ենք գալիս բլոկից եւ շարունակում ենք մնացած կոդը։ Այդքան բան։ Եկեք ստուգենք։ Run ենք անում, ստանում ենք 0, 1, 2 ու բաց։ Իսկ եթե մենք այս alert-ը ոչ թե ստեղ գրենք, այլ այստեղ, այդ ժամանակ ինչ թվեր կստանանք։ Դե եկեք հենց առաջին թիվը ասեմ, արդեն ակնհայտ կլինի։ Ուրեմն սկսում ենք 0-ից, չէ, i-ը 0 է։ Հետո ասում ենք, եթե i-ը 0-ն ավելի քիչ է, քան 3, այո, 0 գումարած 1 վերագրում ենք i-ին, արդեն i-ը 1-ը դառը։ Հիմա alert ենք անում i, որը 1-ը։ Այսինքն ոչ թե կցույց տա 0 1 2, այլ արդեն կցույց տա 1 2 3։ Եկեք նայենք։ Ուրեմն 1 2 3։ Cool. Okay, դա մի տարբերակ։ Okay, այսինքն մենք այսպես կարող ենք ցիկլներ ստեղծենք մեր կոդի մեջ, մեր լոգիկայի մեջ։ Էլ ինչ կարող ենք անենք։ Նայեք մի հատ հետաքրքիր բան։ Ուրեմն ես կարող եմ ստեղ գրեմ true։ Սա անվերջական loop է, չէ՞։ Այս while-ը միշտ կգնա։ Բայց մենք ուրեմն կոդի մեջ ստեղ, եկեք էս էլ ջնջենք։ Եկեք ստեղծենք մի հատ փոփոխական, let user response։ What a prompt է անում։ User-ին ու ասում եմ, չգիտեմ, hi, կարևոր չի։ Մենք ստեղ կարող ենք ստուգենք if, եթե user response-ը ահա։ Ուրեմն հավասար է exit, դուրս գալ։ Ապա այդ ժամանակ եկեք հրաման տանք այս ցիկլից, այս բլոկից, ցիկլային բլոկից դուրս գալ։ Դա հրամանը հեսա, break։ Break-ը նշանակում է արգելակ, հա, տորմոս։ Նշանակում է stop։
կանգնում ենք։ Այսինքն ի՞նչ է ստացվում, որ ուրեմն գալիս է ստեղ, գիտի, քանի որ true, դե բաժա true է, եկանք մտանք բլոկի մեջ։ Ստացանք ինչ որ մի պատասխան user-ից։ Ստուգեցինք այդ պատասխանը, ուրեմն exit-ին հավասար է, exit text-ին։ Եթե ոչ, նորից գալիս է ստեղ true, նորից ուրեմն հարց է տալիս։ Ուստենց անվերջ հարց է տալիս, միչև մենք գրենք exit։ Այդ բանին ուրեմն սա այս հավասարությունը կբռնի, կվերադասնի true, այս if-ի բլոկի մեջ կմտնենք եւ հետեւաբար break կարվի, այսինքն այդ բայից ինքը ամիջապես դուրս կթռնի ստեղ։ Okay? Եկեք գիտենք ինչ։ Ստեղ alert անենք, okay, okay, we will continue։ Լավ, մենք կշարունակենք։ Okay? Այսինքն ինչ ասա, եթե մենք գանք ստեղ break անենք, ինքը միանգամից դուրս է գալիս, ինքը էլ չի շարունակում, այս alert-ը չի արվի, եթե այս if-ը բռնի։ Հետ, եթե չբռնի, այսինքն մենք ինչ որ ուրիշ բան գրենք, ինքը կասի okay, we'll continue, հետո նորից մենք կասի hi, ու մենք պետք է պատասխանենք իրան։ Նայեք։ Running on. Hi. Անկապ ինչ որ բան գրեցի։ Okay, we will continue։ Hi. Էլ ինչ որ անկապ բան գրեցի։ Okay, we will continue։ Hi, ու սենց անվերջ ինքը կգնա, միչև ես գրեմ exit։ Այս exit-ը, այսինքն որը կվերագրվի user responsible բաղականի մեջ, արդեն այս if statement-ը կլինի true եւ break կարվի, այսինքն այդ ցիկլից դուրս կգա միջապես եւ արդեն կգա 10-րդ տողին, հա։ Okay, ասացինք։ Ու բաց, ծմեց ագիրը բրծավ։ Ինչի՞, որտեւ ինքը դուրս եկավ ստեղ, էլ կոչ չկա կարդալու կամ աշխատացնելու, ծագիրը ավարտվեց։ Հեշտ է, չէ՞։ Մի հատ էլ ուրեմն հրաման կա, որը կոչվում է բացի break-ից, հա, break-ը մի ինքը հրաման չի, այն առումով, որ ինքը ֆունկցիա չի, ինքը ուղղակի տենց ոնց ասեմ։ Նու ցիկլի ինֆորմացիա, հա, որ տալիս ենք ցիկլին, ասում ենք, երբ որ այս break-ը տեսնում ես, դա նշանակում է դուրս արի։ Այդքան բան, հա։ Կա continue։ Եկեք հակառակը շուտ տանք, որ եթե ուրեմն user-ը գրի continue, մենք անենք continue։ Հակառակ դեպքում մենք ասենք okay, we will stop։ Եվ կանենք break։ Հե՞։ Ինչ։ Եկեք նայենք։ Ուրեմն ի՞նչ է ստացվում ստեղ, որ մենք կստանանք ինչ-որի ինֆորմացիա user-ից։ Եթե user-ը գրի continue, ինքը կգա ստեղ ու կկարդա continue։ Continue նշանակում է ամիջապես թռի հաջորդ քայլին ցիկլի։ Այսինքն ստեղից, եթե ինքը տեսնում է continue, ինքը միանգամից արդեն նորից կգա ու while-ը կկարդա, որ true է, ու իր համապատասխան բլոկը նորից կաշխատացնի։ Այսինքն continue նշանակում է այս բլոկի աշխատանքը մենք բրցանք անցի հաջորդին։ Ու ինքը նորից գնում է վերև, սկսում է while-ը true է, եւ եթե true է, նորից ուրեմն բլոկը աշխատացնում է։ Այսինքն ի՞նչ է տարբերությունը break-ի եւ continue-ի։ Break-ը ասում է ես բրծա դուրս արի loop-ից։ Continue-ն ասում է ես բրծա, բայց անցի loop-ին հաջորդ քայլին։ Okay։ Ուրեմն տեսեք ի՞նչ կլինի ստեղ։ Ուրեմն եթե աշխատացնենք, եթե ինչ-որ խառը բան գրեմ, okay, we'll stop ու բրծավ։ Break արեցինք, դուրս եկանք loop-ից եւ ծրագիրը ավարտվեց։ Եթե ուրեմն ես ստեղ գրեմ continue, նույնց ասում continue, նույնց ասում continue, նույնց ասում ուրիշ բան եմ գրում, I will stop, ու դուրս է գալիս։ Okay, okay, այսինքն մենք ունենք ստեղ մի քանի կարևոր դետալ։ Ունենք while, որը նշանակում է քանի որ, որը if-ի պես աշխատում, հենց if-ի պես, բայց այդ բլոկը ուրեմն աշխատում է այնքան, ինչ քանի որ if-ի ուրեմն ներքին boolean-ը true-ը։ Մենք կարող ենք այդ բլոկի մեջ երկու շատ հստակ հրաման տանք, որը կապ չունի, ասենք while-ի մեջ ինչ է գրված, եթե մենք ասում ենք break, ինքը դուրս է գալիս, կապ չունի սա true-ա թե ինչ է, break նշանակում է վերջ, դուրս արի loop-ից, սա հրամանը։ Okay? Continue նշանակում է այս բլոկի, ուրեմն աշխատանքը ավարտվեց, անցիր հաջորդ ցիկլին։ Նորից ստուգի while-ի boolean-ը, եթե true է, նորից բլոկը աշխատացի, եթե չէ դուրս արի։ Okay. Այսինքն մենք կարող ենք անենք օրինակ sense մի բան։ Եկեք ուրեմն ստեղծենք մի հատ փոփոխական։ I թողնենի 0, քանի որ i-ը ավելի քիչ է քան 100, ուրեմն եկեք alert անենք y-ի կապչունը։
Հետո եկեք այն ուրեմն վերագրենք i plus 10, okay? Եթե սենց թողեմ, քանի անգամ կաշխատի։ Մտածեք։ Okay, դա պետք է որ քանի որ 0-ից ենք սկսում, ամեն 10-ով անցնում ենք միջև 100, միջև միթի, որ միջև 99-ը, չէ՞, 10-ով գնում ենք միջև 99-ը։ Այսինքն պետք է որ լինի 10 անգամ։ Okay, եկեք սենց անենք։ Կամ կարող եք սենց անենք, հավասար լինի 1, ավելի քիչ կամ հավասար 100-ի, ահա, սա ավելի մաթեմա ավելի հեշտացնում է։ Okay, մայց մենք կարող ենք սենց անենք։ If, եթե i-ը ուրեմն դառնա ավելի մեծ քան 3, ժամանակ break արա։ Այսինքն ինչ է ստացվում, որ break-ը ասում է կապ չունի ստեղ ինչ կա, break նշանակում է վերջ, դուրս են գալիս ցիկլից, արդեն էլ էս կապ չունի։ Break-ը ոնց որ ամենակարևոր հրամանն է, իրան որ, իրան միշտ լսում ենք։ Եթե break չեղավ, նոր գալիս ենք ստեղ, արդեն իրան ենք լսում, okay։ Այսինքն հիմա ինչ է ստացվում, որ i-ը գալիս է ստեղ, i-ը ավելի քիչ է կանց հավասար 100-ին, այո, քանի որ 1 է, alert ենք անում y-ի։ I-ին վերագրում ենք, ուրեմն 1-ին գումարած 10, եղավ 11։ Չէ՞, 1-ին գումարած 10 եղավ 11, ու այսինքն 9 անգամ կլինի։ Կարևոր չէ։ Okay, եղավ 11։ Ուրեմն 11 ավելի մեծ է, քան 3։ Այո, break։ Ու բացավ մեր ծրագիրը։ Նայեք։ Run and run-ում, yay։ Ու բացավ մեր ծրագիրը։ Ահա։ Ինչու՞, էլի, որովհետև էս ստուգեցինք։ Եվ միանգամից մտանք break եւ դուրս եկանք։ Էլ արդեն էս n past-ը որ սա true-ը, արդեն չի մեզ չի նշանակում, break-ը ամենակարևոր հրամանն է։ Continue-ն ընդհանրապես նշանակում է շարունակիր։ Էդ էլա pause, while-ը քանի որ։ Եվ նորից loop-երը գրելու շատ զգուշ եղեք, որպեսզի անվերջական ցիկլ չսարքեք, infinite loop չսարքեք։ Միշտ նենց արեք, որ կամ էս իրավիճակը փոխվի, որպեսզի վերջում ինչ որ մի պահ դուրս գա այդ ցիկլից։ Կամ ինչ որ մի լոգիկա գրեք break off, որպեսի գոնե արեստական ձևով, հա, break off մենք կարողանանք դուրս գանք այդ ցիկլից։ Հույսով ենք ցիկլները բարձ են։ Հիմա մոտավորապես կարող եք պատկերացնել ինչ հետաքրքիր բաներ կարելի է սրանցով անել, շուտով նորից կհանդիպենք։ Առաջ